Հարկ օրը որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Գիտենք, որ երեք մեր Սուրբ Եկեղեցին տոնում էր շատ մեծ տոն, շատ կարևոր տոն մեզ համար։ Սա Սուրբ Թարգմանիչների տոնն էր։ Վախենում էի անունները չհիշեմ մտքով, դրա համար ասի կարդանք այս անունները, որոնք մեր ազգի համար շատ կարևոր անուններ են։ Սրբոս Թարգմանչած Վարդապետած Մերոց, Մեսրոպա, Եղիշեի, Օրսեսի Քերթողի, Դավիթ Անախ Փիլիսոփայի, Գրիգորի Նարեկացուն և Ներսեսի Կլայացուն։ Ինչու էր կարևոր այս տոնը կամ այս թարգմանությունը? Որովհետև Սուրբ Մեսրոպ Մաշտոցը, Սուրբ Սահակ Պարթև Կաթողիկոսը, երբ որ ձեռնարկեցին այս մեծ գործը, Աստվածաշունչ Մայծյանի թարգմանությունը, իրանք հասկանում էին, որ առանց Աստվածաշունչ Մայծյանի այս ազգը ապագա չունի, կամ մշուշոտ ապագա է իրան սպասում։ Դրա համար, քանի որ Աստվածաշունչ Մայծյան հայերեն լեզվով գրված չկար, իրանք որոշեցին թարգմանել հայերեն, բայց դրա համար նախ հայերեն տարրեր էր պետք, որ չկար։ Եվ Մեսրոպ Մաշտոցը, Մեսրոպ Վարդապետը, գիտեք, որ տարրերի գյուտը արեց, կամ ինչպես ինքնապատում տեսիրքով ստացավ Աստծուց այդ տարրերը, և այդ տարրերը հայոց այբուբենը օգտագործվեց, որպեսզի հայոց Աստվածաշունչը գրվի, որտեղ ներերգություն թարգմանվի։ Եվ գիտեք, որ այդ թարգմանությունը, որ կատարեցին հիմնականում Մեսրոպ Մաշտոցը, Սահակ Պարթևը և նրանց աշակերտները, լավագույն թարգմանություններ աշխարհում և կոչվեց թարգմանությունների թագուհի, իրոք լավագույն թարգմանություններ։ Եվ մենք պետք է խնդրենք մեր վարդապետների, մեր այդ թարգմանիչների աղոթքները, բարեխոսությունը, որպեսզի մենք այսօր լավ Աստվածաշունչ ունենանք։ Մենք ունենք հայերեն լեզվով Աստվածաշունչեր, բայց բոլոր Աստվածաշունչերը դեռևս կատարյալ թարգմանություն չունեն, ինչ-որ թերություններ կա։ Մենք պետք է խնդրենք, որպեսզի այս մեր սրբերը, որ այսօր երկնքում են և Աստծո արթուղի առաջ են կանգնած, աղոթեն Աստծուն, որ Տեր Աստվածը արագացնի այս պրոցեսը։ Երեք շողակաթով լսում էի, որ հավաքվել են կաթողիկոսի և եպիսկոպոսները, որպեսզի այս նոր Աստվածաշնչի մասին զրուցեն և նոր թարգմանություն, այն թող Տերը օրհնի իրանց, լավ մասնագետներ գտնեն, հոգևոր մասնագետներ գտնեն, որտեղ այսօր թարգմանիչների մեծ մասը անհավատ է, այդ հոգին չունի, թարգմանում է բառը, նախադասությունը, բայց այդ հոգին չունի, որ այդ հոգին էլ փոխանցի, և շատ հաճախ տեխնիկական այսպես թարգմանություն է լինում և անհաջող է լինում։ Միջդեռ մեր Մեսրոպ Վարդապետը, Սահակ Պարթև Կաթողիկոսը, այս բոլոր մարդիկ, որ կարդացինք իրանց անունները, Սուրբ Հոգուն հնազանդվելով, ուրեմն թարգմանություն են կատարել, դրա համար այս սուրբ գիրքը այսպիսի լավ թարգմանություն ունի։ Ինչ էր կարևոր սուրբ գրքի թարգմանությունը? Նախ, որպեսզի հայ ժողովուրդը ճանաչի Աստծո խոսքը, որտեղ Աստծո խոսքն է, որ լուսավորում է մեզ որպես մարդ։ Միայն Աստծո խոսքն է կարող և իմաստություն է տալիս։ Մենք որ կարդանք, ինչ է գրում Սուրբ Պողոս Առաքյալը Տիմոթեոսին, երկրորդ նամակի մեջ Սուրբ Պողոս Առաքյալը գրում է, որ ամբողջ գիրքը Աստծո շունչն է և օգտակար վարդապետության հանդիմանելու, ուղելու և արդարությամբ խրատելու համար, որպեսզի Աստծո մարդը կատարյալ լինի, ամեն մի բարի գործի համար պատրաստված։ Մի քիչ վերև ասում է, դու մանկուց գիտես սուրբ գրքերը, որոնք կարող են իմաստուն դարձնել քեզ փրկության համար, այն հավատի միջոցով, որ Քրիստոս Հիսուսի մեջ է։ Այս սուրբ գիրքը կամ սուրբ գրքերը, որ Աստվածաշունչ է կոչում հայերեն լեզվով, իմիջայլոց մենակ հայերեն է կոչում Աստվածաշունչ, հենց այստեղից են վերցրել մեր հայրերը և այս գրքի անունը դրել Աստվածաշունչ, այսինքն Աստծո կողմից, Աստծո շնչով գրված։ Մնացած բոլոր լեզուներում ուղղակի կոչվում է սուրբ գիրք կամ գիրք, հա, և մեր հայրերը շատ իմաստուն մարդիկ են եղել և կարողացել են ճիշտ, այսպես, հետաքրքիր անուն դնել։ Եվ կարծում ենք, որ այս Աստվածաշունչ գրքերը կարող են իմաստուն դարձնել, կրթել մարդկանց, դաստիարակել ամեն բարի գործերին, ամեն ճիշտ գործերին, ուրեմն մասնակից դարձնել։ Մենք այստեղ կարդում ենք այս անունների մեջ նաև անուններ, որոնք թարգմանիչներ չէին, օրինակ Ներսես, օրինակ Գրիգոր Նարեկացի, հա, կամ Ներսես Կլայացի, Ներսես Կլայացին, Ներսես Շնորհալի հայրապետն ա մեր։ Ինչու են սրանց անունները գրված այստեղ? Այսպես ասած, սրանք այդ թարգմանության հետևանքներն են,
որ աստվածաշունչը եղավ, հա, եւ աստվածաշունչով կրթվեց հայ ազգը, սկսեց այսպիսի մեծ իմաստուններ անել։ Մեր 5-րդ դարը կոչվում է ոսկե դար, չէ՞։ Մաթեմատիկոսներ դուրս եկան, որոնցից ամենամեծը Անանիա Շիրակացին էր, պատմաբաններ դուրս եկան, որոնցից ամենամեծը Մովսես Խորենացին էր, ահա տեսնում ենք Մեսրոպ Մաշտոցը, Նարեկացին, որը մեծագույն տիեզերական վարդապետներից մեկն է աշխարհում, Ներսես Շնորհալին, որը լիքը երգեր ա գրել, շարականներ ա գրել, Աստուն փառաբանող, հա՞, այս աստվածաշնչի թարգմանության հետևանքներ, ազգը կարծես այսպես իրոք վերազարթումքի ապրեց, եւ ցանկացած ազգ, որ կարդում ենք իրանց պատմությունը, երբ որ քրիստոնեա այս աստվածաշնչը մտել է իրանց երկրների մեջ, սկսել են կարդալ, այսպես վերազարթումքը ապրել, եւ այս գիրքը իրոք կարող է իմաստություն տալ եւ ամեն մեկին կարող է ճիշտ ճանապարհի վրա դնել, ոչ միայն հավիտենական կյանքն է ցույց տալիս, ոչ միայն մեր փրկությունն է ցույց տալիս, մեր հավատն է ամրապնդում, այլև այս աշխարհի մեջ նույնիսկ իմաստություն է տալիս, որպեսզի ճիշտ ապրենք, ճիշտ հարաբերություններ ունենանք մարդ Աստված, մարդ, երկրներ, ազգեր եւ այլն։ Մենք այսքանի ժամանակա երիտասարդացի ժամանակ անցնում ենք մի նյութ, որը կոչվում է հոգեոր պատերազմ, որովհետեւ Աստված ուզում է, որ մենք հաղթանակող քրիստոնյաներ լինենք։ Աստված չի ուզում մենք ուղղակի քրիստոնյաներ լինենք, ուղղակի քրիստոնյա շատ կա, մեր մեջ էլ շատ կա, բայց ցավոք սրտի այսօր հիմնականում մարդիկ ուղղակի քրիստոնյա են, պարտված քրիստոնյաներ են, հաղթանակած քրիստոնյաներ չեն։ Աստված ուզում է, որ ամեն մեկս որպես քրիստոնյա հաղթանակած լինենք, հաղթող լինենք, նախ մեր մեղքերին հաղթենք, մեր ներսի կրքերին հաղթենք, հետո մնացած բաներին, սատանային աշխարհի այս համակարգին եւ այլն։ Մենք իրոք պետք է հաղթանակած լինենք, եթե մենք չհաղթենք, մեր ճշտամին մեզ կհաղթի, աշխարհը մեզ կհաղթի, սատանան մեզ կհաղթի, եւ մենք այդ ժամանակ չենք կարող Աստծո պատվիրանը, Տեր Հիսուս Քրիստոսի պատվիրանը կատարել, որ ասում է՝ դուք եք աշխարհի աղը եւ լույսը։ Չէ՞, ո՞նց կարող ենք մենք լույս տալ, եթե խավարը մեզ հաղթի։ Ցանկացած լույս, որ վառվում է, եթե այստեղ կատարյալ խավար լինել, այս մեկ մոմը, որ վառենք, այս մեկ մոմը կերևար, բայց եթե համցնենք, նորից մոմը չի երևար, խավար կլինի։ Այսինքն այս մոմը թեկուս փոքրիկ է, փոքրիկ լույս է, բայց մեծ տարածության մեջ այդ խավարին հաղթում է, որտեղ ինքը երևում է։ Մեր շուրջ բոլորը հնարավոր է մեծ խավար լինի, դա էական չի, մենք կարող ենք այսպես լույս լինել եւ այդ խավարի մեջ այս լույսը կերևա։ Եվ աղը, գիտեք, որ փոքրիկ մի բան է, չէ՞, լսնում են բանի մեջ, որ համա տալիս կերակուրների վրա կամ, եւ նաեւ աղը, գիտեք, թույլ չի տալիս, որ փտի նեխի սնունդը, որ աղով այսպես բան են անում, երկարադիման։ Մենք պետք է այս աշխարհի աղը լինենք, այսինքն մենք պետք է համ տանք այս աշխարհին եւ չթողենք, որ աշխարհի այս փտախտը այսպես տարածվի նաեւ մտնի մեր մեջ, եւ մեր քրիստոնեական եկեղեցիներն էլ փտասնի ու փչացնի։ Եվ այսօր աշխարհը հաջողվում է, որովհետև հաղթանակած քրիստոնյաներ չկան, պարտված քրիստոնյաներ են, մեծ մասը։ Դրա համար այսօր տեսնում ենք, որ այսպիսի մարդիկ էլ չեն ծնվում մեր մեջից, որոնք կարող են հեղափոխություն անել լավ իմաստով, հոգևոր իմաստով, լուսավոր իմաստով։ Եվ այդ 4-րդ դարը, 5-րդ դարը, 3-րդ դարը իրոք շատ մեծ, ուրեմն, մարդիկ տվեց աշխարհին, թե համաշխարհային այդ եկեղեցուն, թե մեր հայ եկեղեցուն, եւ որ երբեք միշտ ինչ-որ դարերի մեջ սրբեր եղել են, մեծ վարդապետներ եղել են, բայց ճիշտն ասած երբեք այդ մակարդակին չեն ասել, ոնց որ ասենք 4-րդ դարի, 5-րդ դարի, 3-րդ դարի այդ հայրապետները, 12 վարդապետները, օրինակ Բարսեղ կեսարացու նման էլ չի եղել, Հովհաննես Ոսկեբերայի նման էլ չի եղել, իրոք այսպեսի մարդիկ են եղել, որոնք Եփրեմ ասորու նման, սրանց պատմությունները, որ կարդում ենք, ամինչ հետք են թողել քրիստոնեության մեջ, ամբոլոր մարդիկ, բոլոր հետագա սրբերը, բոլոր վարդապետները հիմնվել են այս մարդկանց թողած ժառանգության վրա, իրոք թող այս մարդկանց թողած ժառանգության վրա են հիմնվել։ Մեր Գրիգոր Լուսավորիչը, երբ որ եկավ Հայաստան, եւ գիտեք այս պատմությունը, մի խոսքով, երբ որ Հայաստանը դարձավ քրիստոնյա երկիր, ամբողջ աշխարհը խավարի մեջ էր։ Ես կարծում եմ, այս սրբերի կյանքը նահատակությունը իրանց ոնց են նահատակել, բան հետո գրած է, որ թվին են մեռել, կարծում եմ 300
մնում է անտեր պայքարա գնում, իսկ Անտիոքի եկեղեցին շատ կարևոր եկեղեցի է, այն ժամանակ հին աշխարի մեջ 2-3 մեծագույն քրիստոնեական կենտրոններ կան, մեկ այն Անտիոքն էր, որտեղից էլ հենց քրիստոնեության մայրն է կոչվում, որտեղ հենց այնտեղ կոչվեցին քրիստոնյաներ, Հիսուսի աշակերտները Անտիոքում կոչվեցին քրիստոնյաներ, այսօր հակառակն է, ի՞նչն է հակառակ, այն ժամանակ Հիսուսի աշակերտեին, հետո քրիստոնյա կոչվեցին, այսօր քրիստոնյա են, բայց Հիսուսի աշակերտը չեն, չէ՞, այսօր քրիստոնյա են կոչվում, բայց Հիսուսի աշակերտ չեն, հակառակը չնայած պետք է լինի, ոնց որ եղավ Անտիոքում, եւ Անտիոքը կոչվում էր քրիստոնեության մայր, սա էր ամենամեծ կենտրոնը, երկրորդ մեծագույն կենտրոնը Ալեքսանդրիան էր, երրորդը Հռոմը, Ալեքսանդրիայի Հռոմի Անտիոքի պատրիարքներին պապ էին ասում, հիմա ասում են Հռոմի պապ, մենակ Հռոմը մնաց այդ անունով, բայց այն ժամանակ օրինակ Աթանաս Ալեքսանդրացուն պապ են ասել, Աթանաս մեծը, որ Ալեքսանդրիայի եպիսկոպոսն էր, կոչվել էր, ասում են պապ Աթանաս, այսինքն պապեր էին էլի, հայրերն էին եկեղեցու, հիմա այս Անտիոքս ամենա եւ Երուսաղեմն էր կարևոր, բայց պատմականորեն իրականում ինքը բան չուներ, այնպես ուշ չուներ, բան չուներ, բայց պատմականորեն դեռ որ Երուսաղեմն էր առաքյալները սկսել, պատմականորեն իրանել էին բանը, բայց այս երեք մեծագույն կենտրոններն էր, եւ նայեք, այս մեծագույն կենտրոններից մեկում Անտիոքում Պաթորը մնացել էր թափուր, արիոսականները շատ էին եւ իրար հետ վիճում էին ժողովուրդը, արիոսականները չգիտեին ինչ անեին եւ որոշեցին Հայաստանից մեկին հրավիրել, որը կգա եւ կդառնա այս Անտիոքի եկեղեցու ղեկավարը, եւ հրավերել են արիոսականները, ի՞նչն է զարմանալի, Աստծո գործերը ինչ հետաքրքիր են, սրանք չգիտեն որտից լսել են, որ այս մարդը արիոսական է, միջդեռ սա ճշմարիտ բան է, ուղափառ վարդապետ բան է, եպիսկոպոս է, այս Մելիտոս Անտիոքցին, ինքը Սեբաստիայից էր, չգիտեմ ինչ Աստված ոնց էր սրանց, ինչ լուրեր էր հասել սրանց, որ իբրե արիոսական է, մեծ հարգանք ունեցող մարդ էր եկեղեցում, կանչեցին Անտիոք եւ այդտեղ դրեցին ղեկավար, այս Անտիոքի ղեկավար Մելիտոսը մի սուրբ կյանք էր ապրում եւ ամբողջ ժողովուրդը ուրեմն սիրում էր, հարգում էր իր եպիսկոպոսին եւ աղքատներին օգնում էր, մի խոսքով քրիստոնեական իրոք կյանք էր ապրում, հրաշքներով, նշաններով, ամեն ինչով, իր համեստ, իր խոնար այսպես կյանքով գոլորի այսպես սերը վայելեց, բայց երբ որ եւ ինքը ուսուցանում էր թե ինչպես պետքա գործնականորեն քրիստոնյաները ապրեն, օգնելով միմյանց, սիրելով միմյանց, այսպես վարդապետական հարցերին այդպես բան չեր անում եւ որոշ ժամանակ հանգիստ էին թողում, բայց մի օր արիոսականները հայտարարեցին, որ Մելիտոս արիոսականը, եւ պահանջեցին, որ հրաժարվի Քրիստոսի աստվածությունից, ինքը վերկացավ եւ բոլորին հայտարարեց, որ ինքը ընդունում է Նիկեոս ժողովը եւ ինքը ուրեմն քրիստոնյա արիոսական չի, եւ ինչ արեցին, վռնդեցին այս մարդուն հետ Հայաստան, քանի որ արիոսականները շատ էին, եկեղեցին իրազդարքում էր, համարյա ամեն տեղ էր իրազդարքում, Կոստանդնապոլսում ամեն տեղ իրազդարքում էր այս արիոսականը, վռնդեցին Հայաստան, բայց ժողովուրդը բունտ բարձրացրեց, բունտ բարձրացրեց, որտեղ սիրում էին իրոք իրանց եպիսկոպոսին, իրանց հովվին, այդ ճար չկար, ի՞նչ դա էր, ոչ ապստամբություն էր բարձրացրել, հետ կանչեցին երկրորդ անգամ, եւ երկրորդ անգամ ինքը այսպես նորից նստեց իր աթոռին, եւ այս արանքում ինչ եմ ես այս մարդու կյանքը պատմում այսօր, ինքը ձեռնադրեց Բարսեղ Մեծին, Բարսեղ Կեսարացուն, որը լուսատուններից մեկն էր եկեղեցու հետո դառնալու, այս մեր հայ եպիսկոպոսն է ձեռնադրել, երբ որ Բարսեղ Կեսարացին Երուսաղեմից ուխտեր գնացել Երուսաղեմ, վերադառնում էր հայրենիք, Կեսարիա, Կապադովկիա էր վերադառնում, ճանապարհին մտավ Անտիոք եւ մեր այս հայ եպիսկոպոսը իրան սարկավակ ձեռնադրեց, Բարսեղ Մեծի մասին ախոսքը, Բարսեղ Կեսարացու, որը 12 տիեզերական վարդապետներից է համարվում համաշխարհային եկեղեցու, տիեզերական եկեղեցու համար, իսկ այդ ժամանակ, երբ որ ինքը Բարսեղ Կեսարացուն ձեռնադրեց սարկավակ, Հովհաննես Ոսկեբերան դեռևս պատանի էր Անտիոքում եւ սովորում էր հայտնի միակ փիլիսոփայի դպրոցում եւ ամենալավագույն աշակերտն էր, եւ այս եպիսկոպոսի, այս Մելիտոսի խարոզներով Հովհաննես Ոսկեբերանը դարձի է գալիս եւ դառնում է քրիստոնյա, եւ այս փիլիսոփան, իր ուսուցիչը, որը շատ հայտնի մարդ էր, ասում է, ես վախենում եմ, ես հիմա լավագույն աշակերտին քրիստոնյաները փախցնեն տանեն, որտեղ Հովհաննես Ոսկեբերանը պատրաստում էր ադվակատ փաստաբան աշխատելու, լավ լեզուն էր, ճարտար լեզուն էր, ճարտար լեզուն
այսպես դատների համար շատ կարևոր է, որ բայց Աստված այդ ճարտար լեզուն որ տվել էր այդ տղային, ուզում էր օգտագործել իր եկեղեցու համար, ոչ թե այստեղ ժամանակավոր դատեր բան քննելու համար։ Եվ երբ որ արդեն մեծացավ, տարիքը հասավ, ինքը հենց ինքը այս մեր Մելիտոս հայ Անտիոքցին, որը Սեբաստիայից էր եկել Անտիոք, մկրտեց Հովանես Ոսկեբերանին։ Այն ժամանակ Հովանեսին Ոսկեբերան հետո անունը դրեցին։ Մկրտեց դրան եւ այնքան իմաստուն մարդ էր, որ տեսնելով Հովանեսը դեռևս ոչ մի հոգեոր պաշտոն չուներ, հետո զորով, որ կարդաք Ոսկեբերանի կյանքը, կտեսնեք զորով սարկավակա ձեռնադրել եւ այլն, ինքը նստում էր պապեր, հիշեք, Հռոմի պապի չափ մարդ էր այդ մակարդակի Անտիոքի եպիսկոպոսը, ինքը նստում էր այդ երիտասարդին, ասում էր դուք հարուստ։ Տեսեք ինչ խոնար մարդիկ են եղել մեր հայրերը։ Եվ Հովանեսը քարոզում էր։ Եվ իր քարոզների պատճառով կոչվեց Ոսկեբերան։ Երրորդ անգամ են վտարում, աքսորում ես մեր խեղճ եպիսկոպոսին, որովհետև չկա մեկը, որ ուզենա ճշմարիտ քրիստոնեական կյանք ապրել եւ նեղությունների չհանդիպել։ Դες դեպ չկա աշխարհում, ով ճշմարիտ քրիստոնեական կյանք ապրում, ինչ աստիճանի որ ապրում է, այն աստիճանի սատանան ավելի ապորբոքում նեղությունները, իհարկե Աստծո ցույլ տվությամբ, որպեսզի մեր մեջի կեղտը դուրս գա, ոնց որ ոսկին հրով մաքրվում է, այդպես մենք ավելի ընտիր լինենք իր համար։ Երրորդ անգամ եմ մտարում, ուրեմն առաջին անգամ այստեղ գրել եմ Վալենտ Կայսրի օրոքեն, ոչ, երկրորդ անգամ Յուլիան Կայսրի օրոքեն վտարում, երրորդ անգամ Վալենտ Կայսրի օրոքեն վտարում այս մեր եպիսկոպոսին, մեր հայ եպիսկոպոսին, որը Անտիոքի պապն էր, Անտիոքի ուրեմն ղեկավարը, բայց երկրորդ եզերական ժողովին նա գնում է մասնակցելու որպես Անտիոքի եկեղեցու ղեկավար, որպես այսինքն գլխավոր մարդկանցից մեկը եկեղեցու, գնում է մասնակցելու եւ այնտեղ, երբ որ մտնում է ներս, այդ օրվա կայսրը, Թեոդոս կայսրը գալիս է եւ բանա ասում, ինքը երազ է տեսածինում ինչ որ մեկին, էլի երազ է տեսածինում, եւ երբ որ մտնում է ներս, ասում է, խնդրում է, որ հայրերը կանգնեն, բան տեսնում է իրան, երազի մեջ այդ մարդուն է տեսածինում, մինչեւ այդ չի ճանաչում։ Թեոդոս կայսրը մոտենում է այդ ամբողջ ժողովի առջ, ծունկի է գալիս, համբուրում է իր ոտքերը այս Մելիտոս եպիսկոպոսի, հետո ձեռքերը, հետո ճակատը, եւ բոլորը զարմանում են, ասում են ինչ ա եղել, բան ասում է, ես երազ եմ տեսել, որ այս մարդը եկավ եւ այսպես պսակ դրեց իմ գլխին, երազի մեջ տեսնում է, որ այս եպիսկոպոսը, այս մարդը, որի դեմքին ինքը տեսել էր երազում եւ այստեղ տեսավ, տեսնում է, որ պսակ ա դնում իր գլխին, եւ այս բոլոր հավաքվածները հասկանում են, թե Աստված ոնց ա մեծարել այս մարդու, եւ իր խոսքը արդեն լուրջ, այսպես արժեք ունենում, եւ քանի որ կայսրն էլ իր հետ էր, հա, բան, եւ այսպես երկրորդ եզրական ժողովն ա լինում իր որոշումներով հանդերձ, որտեղ Մակեդոն այս բանին, հերետիկոսին, ուրեմն նզովեց եկեղեցին, եւ բայց այս մարդը, այս Մելիտոս արդեն ծերացած էր լինում, եւ երկրորդ եզրական ժողովի ժամանակ էլ հենց իր մահկանացում կնքում է, մահանում է եւ մեծ ուրեմն պատվով փառքով թաղում են, ասեմ, որ ժողովը 2-3 օր չէր, մի քանի տարի էր տևում այդ ժողովները, դուք որ կարդում եք տեզերական ժողովան, մի մտածեք, երբ որ հավաքվել են, նախ մարդիկ երկար գալիս էին, երկար գնում եւ երկար նստում քննում էին ամեն հարց, մի 2-3-4 տարի ա տևում, լավ չեմ հիշում, անկեղծ ասած, բայց հիշում եմ, որ 2-3 տարի հաստատ տևում է այս երկրորդ ժողովը տեզերական, այդ ընթացքում այս մեր հայրապետը մահանում է եւ թաղվում է, ասեմ ձեզ նաեւ, որ ինքը այդ ժողովի ժամանակ Գրիգոր Աստվածաբանն է այնտեղ լինում նաև, Գրիգոր Աստվածաբանին ձեռնադրում է Կոստանդնապոլսի պատրիարք, բայց հետո Գրիգոր Աստվածաբանը, քանի որ իրոք տեսակարություններ ուներ, հիվանդություններ ուներ, բացի այդ, այսպես վիճաբանություն էր գնում այդ պատրիարքության աթոռի համար, որտեղ ամենաթանկարժեք տեղն էր, այդ իմպերիայի կայսրության մայրաքաղաքներ, փողը շատ էր, էլի այդտեղ չար մարդիկ պայքարում էին, ինքն էլ քրիստոնյա լինելով, այսպես համ իր հիվանդությունները, համ էլ տեսնելով, որ իր պատճառով պայքարում են, հրաժարվեց այդ աթոռից, բայց սա Գրիգոր Աստվածաբանի գործն է, ամեն դեպքում մեր այս հայ, ուրեմն հայրապետը Գրիգոր Աստվածաբանն էլ ձեռնադրեց։ Գրիգոր Աստվածաբանն էլ 12 տիեզերական վարդապետներից մեկը, նայեք, Հովանես Ոսկեբերանին ինքն է ձեռնադրել մկրտել, Բարսախ կեսարածուն ինքն է ձեռնադրել, եւ երրորդը Գրիգոր Աստվածաբանին ինքն է ձեռնադրել։
Գրիգոր Նազանյանցի կարողալ ուրիշ բանով ասենք այս աստվածաբան։ Այս 3 տիեզերական վարդապետին այս մարտա ձեռնադրել։ Ինչի՞ մեզ պատմությունը պատմում։ Սա էր աստվածաշունչի հետևանքը։ Այսպիսի մարտիկ հանեց հայ ազգը։ Եվ մենք ամաչում ենք, մենք ասելով նկատում ենք մեր ժողովուրդ այսօր, որ մենք քրիստոնյա ենք դառել։ Ամբողջ աշխարհը Հռոմի Պապը եկավ, մեր նարեկացուն տիեզերական վարդապետ հրճակեց, մենք ասում ենք ես սովետի ժամանակ հիշում եմ, ասում էին, ասում էր, դե ճար չուներ, պետք է բան ներ, հոգևորական ներ, թե չէ չէ կարա իրապանաստեղծությունները, ասես հիմար բաներ էին սովորացնում մեզի։ Վերջը, կարևոր այս բաները իմանանք, ես գիտեի այս մարդու կյանքը, ասում եմ, բայց չգիտեի, որ հայ է։ Ես վերջերս մի հատ ռուսական բանում էի կարդում, դե ռուսները դժվար են սենց բաներ գրում, էլի, բայց որ կարդացի զարմացա եւ անմիջապես ասեցի պատմեմ, որ մեր ժողովուրդն ուրախանա, իրոք այսպիսի մեծ մարդիկ ենք տվել։ Քանի որ ժամանակը վերջանում է, երկրորդ հատվածն էլ կարդամ Աստծո խոսքից եւ ավարտենք, ինչ որ ուզում էի խոսայի, կիսատ մնաց, բայց ոչինչ, հետո Աստված ժամանակ կտա։ Ամոսի մարգարեությունն է, 5-րդ գլուխ, 10-14։ Դուք ոտնահարում եք աղքատին, նրանից ցորենի հարկեր վերցնում, թեև սրբատաշ քարերից տներ եք կառուցել, դրանց մեջ չեք բնակվելու, հաճելի այգիներ եք տնկել, բայց դրանց գինին չեք խմելու, որովհետև ես գիտեմ ձեր բազմաթիվ համցանքները և ձեր ծանր մեղքերը աղքատին նեղում եք, կաշակ վերցնում, դրանը աղքատին դատը ծռում, աղքատի դատը ծռում, ահա թե ինչու խոհեմը լուր պիտի մնա այդ ժամանակ, քանի որ դա չար ժամանակ է։ Բարություն որոնեցեք, ոչ թե չարություն, որպեսզի ապրեք, այսպես զորաց Տեր Աստվածը ձեզ հետ կլինի, ինչպես ասել են, չարը ատեցեք և բարին սիրեցեք և դրան իրավունքը հաստատեցեք, գուցե զորաց Տեր Աստվածը գտա Հովսեփի մնացորդին։ Այսօր մեր հայրենիքը մնացորդը, մեր այս հայրերի պատճառով, մեր այս հայրերի աղոթքների պատճառով դեռևս աստված ինչ-որ մնացորդ է պահել, բայց մենք տեսնում ենք այս նույն իրավիճակը, աղքատին դատը ծռում են, չարն են սիրում, բարին չեն սիրում եւ այլն, հանդիմանողին ատում են եւ մեծ անեծքների մեջ է այսօր մեր ժողովուրդը։ Մենք այդ նույն դասերի ժամանակ անցանք մի քանի հատված կարդացինք, թե ոնց կարա մարդը անեծքի հանդիպի։ Մարդը անեծքի հանդիպում, երբ որ ինքը իրա վրա է հույսը դնում եւ տիրոջ վրա հույս չդնում, ասում է անիծյալ լինի նա, ով մարդու վրա է հույսը դնում եւ իրա վրա եւ ցանկացած մարդու վրա, այսինքն ինքը իրա վրա հույս դնողն է անեծքի, դա որտեւ ինքն է մարդը։ Ասում եմ մարդու վրա անիճան լինի, նաև երեք էլ հենց կարդացինք, եթե չեմ սխալվում, որ անիճան լինի նա, ով որ զենքերի վրա է հույսը դնում, հարևան ժողովրդի վրա է հույսը դնում, ով որ իրա զենքերի կամ ինչ-որ կողքի ժողովրդի վրա է հույսը դնում, անիճան լինի։ Տեսեք, թե մենք անհատապես, թե ազգովի անեծքի տակ ենք, մենք մեր հույսը դնում ենք մեր հարևանների վրա կամ ինչ-որ հզոր բարեկամների վրա կամ մեր զենքերի վրա, մենք անեծք ենք վերցնում մեր վրա, ցավոք սրտի։ Միջդեռ մենք մեր հույսը պետք է տիրոջ վրա դնենք, եթե մեր պետական այրերը, մեր ժողովուրդը, քրիստոնյա ժողովուրդը Աստծո խոսքը կարդացած լիներ, մեծ մասը անտեղյակ են Աստծո խոսքը, կտեսնեին, որ մենք անեծքի տակ ենք, պետականորեն անեծքի տակ ենք, անհատապես անեծքի տակ ենք, որտեղ մեր հույսը, ինչ որ գրած է անեծք Աստծո գրքում, մենք դա վերցնում ենք մեր վրա։ Ահա թե ինչ է Աստվածաշունչը իմաստություն տալի, ահա թե ինչ ենք մենք հորդորում բոլորին, որ Աստվածաշունչը ուշադիր կարդան։ Այսօր սկիչեն էլ կարդում, բայց եթե չկարդանք, չենք կարող իմաստուն լինել։ Մենք ես անեծքը նենց բան է, որ ինչ էլ ուզում ես արա, չես կարա տակից դուրս գաս, պետք է անեծքը վերցվի, որպեսզի դու կարողանաս հետո Աստծո աշատ շունչես զարգանաս ու այլն։ Իշկան ուզում է միլիարդ բերեն Հայաստան, իշկան ուզում է փող բերեն, անեծքի տակ եղող երկիրը չի զարգանալու, հավատացեք, անեծքը կործանում է տանում։ Եվ այսօր մենք կարող ենք խնդրել այս Մելիտոս Անտիոքցի հայրապետին, որը հայ էր, մեր Մեսրոպ Վարդապետին, Սահակ Պարթևին, Եղիշեին, այս բոլորի անունները, որ գրված էր Դավիթ Անախ փիլիսոփային, մնացած բոլորին խնդրենք այդ թարգմանչաստոնի արդի, որ աղոթեն մեր ժողովրդի համար, որ մեր ժողովրդը իրոք իրանց առած գործը չառամարի, իրանց առած գործը այս Աստվածաշունչ մատյանն է, իրոք կարդա, իմաստություն ձեռք բերի և Աստծո այս անեծքը մեր ժողովրդից վերանա։ Մենք էլ որպես քրիստոնյաներ պետք է աղոթք անենք, չհուսահատվենք, մեր հույսը Աստծո վրա դնենք, Աստված միշտ
մարդիկ կարող է անել, Աստված միշտ կարող է այսպեսի մարդիկ անել, որոնք կարծես իրանք այսպես բան չեն արել, ինքնստիկ չէ քարոզել, այդպես եսի մինչեր չէ արել, տեսեք ոսկեբերանն է քարոզել, հա, այսպես վարտապետություններ չէ արել, բայց Վարսախ կեսարացի է անել մեջտեղ եւ այլն, այսպեսի մարդիկ կարան լինեն, որոնք այսպես չերևան, բայց իրանց ազդեցությունը, այսպես իրանց ազդեցությունից մարդիկ դուրս գան, որոնք այսպես մեծ փոփոխություններ կարող են, եւ այդ մարդը կարած դու լինես, քո թորը կարա այդ մարդը լինի, քո շրջը հարևանը կարա լինի, եթե դու աղ լինես, եթե դու հաղթական քրիստոնյա լինես, կարող է քո կողքից դու ինքդ այսպես անծանոթ մեռնես գնաս, բայց քո կողքինը դառնա այդ մեծ մարդը, դառնա այդ մեր Հայաստանի Բարձր կեսարացին, մեր Հայաստանի ոսկեբերանը, այսպեսի բաներ Աստված անում է, բայց քո վարձքը դու երկնքում կստանաս։ Մենք այս երկրի համար չենք աշխատում, մենք այս երկրի համար չենք ուզում փառավորվենք, մենք մեր ամեն ինչը տեղափոխում ենք երկինք, եւ մենք ուզում ենք երկնքում Աստծո ստանալ մեր վարձքը, ինչպես մեր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ արեց, չգնալով այդ եզերական ժողովին, որպեսզի Աստծո ստանա իր փառքը։ Ամենամեծ առաքինությունների մայրը եկեղեցին միշտ անվանել է խոնարհությունը։ Ամենամեծ բանը խոնարհությունն է։ Եթե խոնարհություն չկա, ոչ մի առաքինություն չկա։ Եթե թույլ տաք մեկ պատմություն էլ կպատմեմ, թե ինչպես է Աստծո խոսքը փոխում մարդու կյանքը եւ կավարտենք։ Լսել եք Մովսես վանականի մասին, Մովսես որ մասին, հա, հայր Մովսեսի մասին, սա իհարկե հին ուղտի Մովսեսը չի, այլ քրիստոնյա Մովսեսն է, որը սևամորթ է եղել։ Ուզում եմ Մովսեսի կյանքը պատմեմ քրիստոնեությունից առաջ եւ քրիստոնեությունից հետո, որպեսզի տեսնենք, թե Աստծո Սուրբ խոսքը ոնց կարա մարդուն փոխի։ Ինքը ծառա է լինում ինչ-որ մարդկանց մոտ եւ այնքան անպետք մարդ է լինում, որ չեն դիմանում, քշում են սրան Հայաստանից։ Բոլոր ծառաների հետ կռվում, վիճում, ծեծում, ով որ մի պաշտմաշկիտ վերևում կա, ծեծում ասլան, այսպես գազանաբարո մարդ ալնում եւ շատ ուժեղ զորավոր մարդ ալնում ինքը, որ քշում են, գնում ավազակապետ է դառնում, հավաքում է իր նման մարդկանց, սկսում են թալանել մարդկանց, սպանել, մորթել եւ այլն, շատ հզոր, բոլոր այդ ամբողջ այդ Եգիպտոսը իր անունը լսում է եւ վախենում է այդ Մովսեսը, որ ավազակապետ է, էլի եւ այլն։ Եվ պատկերացրեք, մի օր գնում են միտեղ թալանելու, ինչ որ հովիվը հանդիպում, որը տեսնում է, որ հովիվը տեսավ այդ ավազակախումբը գնում է, իրանք կանգ են առնում, որտեղ գիտեն, որ հովիվը կհասցնի, բան չի լինի, բայց այս Մովսեսը մենակով մտնում է, ասում է, գնամ ես հովիվին սպանեմ։ Ուրեմն եւ Նեղոսը արդեն օրդարատ է լինում եւ ինքը բանը իր դաշուն ատամներով բռնում է, շոհերը հանում է, մտնում է այս գետը, որ լողա, շոհերը հանում կապում է գլխին, մտնում է գետը, որ լողա, այս հովվին սպանի, քանի որ խանգարեցին իրանց ավազակությունը։ Գետը անցնում է, ինքը հաղթանդամ տղամարդ է լինում, գետը անցնում է, մտնում է այս հոտի մեջ, հովվը տեսնում, դե հովիվները գիտեք, չէ՞, միշտ հաղթանդամ տղամարդիկ են եղել, փախնում է, որտեղ տեսնում է, էլի, որ սա դաշուն է, այս էլ որ հասնի, չի կարող հասնի այս հովվին, հովվը վախից դե պարզ ավելի արագ է փախնում, կատաղությունից սկսում է ոչխարներին մորթել, այս համարը ամբողջ հոտին ես մորթում, այսպես գազանաբարո մարդ է եղել։ Աստծո խոսքը լսելուց դարձի գալուց հետո իր կյանքը, որ կարդաք, այս Մովսես որ կյանքը, խոնարհության միակ բանը, պատմությունը, բայց ամենահայտնի պատմությունը պատմում, երբ որ սրան ուզում են ձեռնադրել քահանա, փախնում, պախտվում է, վերջը գնում մի կեր բռնում են զորովից վերում, ձեռնադրում են քահանա, այս ձեռնադրող եպիսկոպոսը մնացած հոգևորականներին կանչում, ասում է, պատարակի ժամանակ կվիրավորեք իրան, որպես զադանի է տալիս, էլի բան է տալիս, որ տեսնի իրոք խոնարհը, թե ձևական, որտեղ ձևական խոնարհներ շատ են եղել։ Եվ պատարակը մատուցելուց սրանք սկսում են յարմեջ խոսալ, ասում են Սևնովա էս, Նեգրնովա դուրս է եկել պատարակը մատուցելուց, բան նենց են խոսում իրար հետ, որ ինքը լսի, վերջը։ Հետո որ պատարակը վերջանում է, այս Մովսեսը իշնում է եւ սկսում է քայլել, այս եպիսկոպոսը ասում է, հետևից գնացեք, տեսեք ինչ ա խոսում։ Եվ այս Մովսեսը խոսալով գնում է եւ ասում է, ճիշտ են ասում, էլի դու ինչ մարդ ես, որ խոսեմ հալով, նեգրալով, եկել ես մարդկանց մեջ մտել ես բան, այսինքն տեսեք, ինքը իրան նույնիսկ այնքան էր խոնարհեցել, որ այս վիրավորանքը բանը իրոք ընդունել, որ այդպեսի ասում, դու մարդ չես, եկել ես մարդկանց մեջ, վերիք չի միատել, դուս ես եկել պատարակ ես անվի վայլը, գարիս են պատմում են, ես եպիսկոպոս շատ ավրախան, ոսով պարկ ասում, իրոք այդ ավազակը, այդ ավազակապետը, որի անունը լսելով սարսափում էին բոլորը, ահա այսպես Աստծո խոսքը մարդկանց փոխում է, մենք էլ գիտենք, չէ, մեզ ոնց ա փոխել, մենք ինչպիսին ենք եղել, ինչ ենք դարել, սիրելի քույրերս, եղբայրներս, եկեք հարգենք մեր
ուրեմն թարգմանիչներին, ամեն օր կարդանք Աստծո խոսքը, ամեն օր մտածենք Աստծո խոսքի մասին, որ մեր Մեսրոպ Մաշտոցը, մեր Սահակ Պարթևը, մեր Գրիգոր Նարեկացին, Գրիգոր Կուլայացին երկնքից տեսնեն, ուրախանան, աղոթեն մեզ համար, որ մենք հաղթանակող լինենք իրանց նման, որ մենք ճշմարիտ քրիստոնյաներ լինենք, որպեսզի մեր երկիրը այս անեսքից դուրս գա, որպեսզի փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին։